Թուրքիան գոհ է հայ-ադրբեջանական գործընթացի առաջընթացից, հայ քաղաքագետները շեշտում են, եթե Մոսկվա-Թեհրան-Անկարա կոնսենսուս չեղավ, Հարավ-Կովկասում կայուն խաղաղություն այդպես էլ չի լինի։ Հայկական գյուղմթերքի մատակարարումների սահմանափակումները ոչ թե քաղաքականության, այլ որակի արդյունավետ վերահսկողության բացակայության հետևանքն են։ Ռուսական կողմն է պնդում, ինչ է արձագանքում Երևանը։ Ալիևը ամերիկացի կոնգրեսականի հետ քննարկել է TRIP միջանցքի ստեղծման հնարավորությունները տրանսպորտային կապակցվածության զարգացման համատեքստում։ Ընտրություններին կմասնակցեն միայն դրանց նախորդող 1 տարում 6 ամիս հանրապետությունում բնակված Հայաստանի քաղաքացիները։ Իշխանականների առաջարկն է։ Փորձագետները հակադարձում են սահմանադրությանն ու միջազգային ստանդարտներին հակասող նախագիծը։ Ընտրությունները չեն կեղծվել, Նիկոլ Փաշինյանի պնդումն է։ Լրտեսական ցանցերով ու ընտրակաշառքներով են կեղծողներ եղել, ասել է։ Ընդդիմադիրներ դահլիճում չեն եղել, բայց կրքերը թեժ են եղել։ Այսօր հայրերի օրն է, տոնի հերոսները թեև տեղյակ են օրենքով գործող հայրության արձակուրդի մասին, բայց հիմնականում չեն օգտվում։ Ադրբեջանը շարունակում է սպիտակ եղեռնը, բարբարոսները ոչնչացրել են Արցախյան ազատամարտում զոհված աստղաշենցի մարտիկների հիշատակի հուշարձանը։ 31-ամյա տղամարդը թմրամիջոց տեղադրելու պահին բռնվել է, իրավապահները 42 գրամ քաշով 36 փաթեթ են հայտնաբերել։ Եվ ամառային ճամբարից Կարին ուղևորվող ավտոբուսը վթարի է ենթարկվել, 30 երեխա ու 6 մեծահասակ բժշկական օգնություն են ստացել։ Սկսում ենք ժամի գլխավոր թողարկումը, ես Ստեփան Համբարձումյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես նախ Փամբակ գետում կատարված ողբերգության հետքերով հայտնաբերվել է երեխայի մարմինը։ Փրկարարներն ու կամավորները արդեն մի քանի օր գետի վարար ջրերում փնտրում էին 2 քույրերի՝ 7-ամյա Նարեի և 13-ամյա Նարինեի մարմինները։ Ինչպես պատմել են տեղաբնակները, գետի վրա ժամանակին տեղադրված խոշոր խողովակի վրայով անցնելիս փոքր քույրն ընկել է Փամբակ գետը, իսկ մեծը փորձելով օգնել նրան նույնպես հայտնվել է ջրում։ Սկզբում իրավապահներն ու փրկարարները որոնում էին 1 երեխայի այլ տեղեկության հիման վրա, սակայն հետագայում պարզվել է, որ անհետացել են 2 քույրերը, ինչից հետո որոնումները ընդլայնվել են։ Եվ ահա այսօր առավոտյան լրագրող Շամշյանը հայտնեց, որ հայտնաբերվել է ջրահեղձ եղած 7-ամյա Նարեի դին։ Որոնողական աշխատանքները շարունակվում են երկրորդ երեխային հայտնաբերելու համար։ Արմատին կպած էր, հավանաբար ես ջարդված ճորին այդ արմատներն են պահում, երեխոն բերում է ծղերով այդ արմատների ու ծառի ջրերի տակ, ամինից տակ են երեխոն մտար, թաթիկին կպա, շոշատելով։ Թաթիկը չէ, թաթիկը։ Թաթիկին կպա, ու շատ դժվարություն էր կարեց այդ արմատների կարգից ամեն, այստեղ բալոններով չես կարող սիրվես, այդ շնչառական գործիքները ես ոսկի տակ չի աշխատում, ստիպված շունչը պահելով գործ է։ Թուրքիան է անդրադարձել 3 գումարած 3 ձևաչափին, ընդգծել այդ հարթակի կարևորությունը տարածաշրջանում խնդիրների լուծման համատեքստում։ Նշելով, թե իրենք գոհ են հայ-ադրբեջանական գործընթացի առաջընթացից, թուրք արտգործնախարար Ֆիդանն ասել է, թե խաղաղությունը պետք է հաստատվի տնտեսական, տրանսպորտային ու առևտրային ոլորտների ընդլայնմամբ։ Քաղաքագետները սակայն կարծում են, եթե Մոսկվա-Թեհրան-Անկարա կոնսենսուս չձևավորվի, Հարավ-Կովկասում կայուն խաղաղություն այդպես էլ չի լինի։ Ինչպես է դիրքավորվում Երևանը խոշոր խաղացողների այս ֆորմատում, ժամի անդրադարձը։ Թուրքիան փորձում է ակտիվացնել տարածաշրջանային 3 գումարած 3 ձևաչափը, որտեղ ըստ փորձագետների կարևոր հարցերի շուրջ քննարկումներում Հայաստանի ձայնը գրեթե երբեք լսելի չի եղել։ Այդ ձևաչափում 3 խոշոր խաղացողները՝ Թուրքիան, Ռուսաստանը և Իրանը, իրենց շահերն են հետապնդում, այդ թվում նաև հայ-ադրբեջանական բանակցային գործընթացներում։ Ես կարծում եմ, որ դա շատ արդյունավետ ձևաչափ կարող է լինել։ Կարծում եմ, որ դա միայն հայ-ադրբեջանական բանակցություններ չեն, գործնականում դրանք հայ-ադրբեջանա-թուրքական բանակցություններ են, թեև դրանք ձևակերպվում են որպես հայ-ադրբեջանական։ Մոսկվայում 3 գումարած 3 ձևաչափին անդրադարձել է Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանը իր ռուս գործընկեր Սերգեյ Լավրովի հետ հանդիպման ընթացքում։ Թուրք դիվանագետը հայտարարել էր, որ 3 գումարած 3 հարթակը կարևոր գործիք է տարածաշրջանային խնդիրների լուծման համար։ Ֆիդանի ձևակերպմամբ Հարավային Կովկասի խնդիրները պետք է կարգավորվեն տարածաշրջանի երկրների եւ նրանց անմիջական հարևանների միջև երկխոսության ու համագործակցության միջոցով։ Թուրքիան գոհ է Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացի առաջընթացից, տարածաշրջանում հաստատվող խաղաղությունը պետք է արտահայտվի տնտեսական կապերի, տրանսպորտային եւ առևտրային ուղիների ընդլայնմամբ։
առանց Ռուսաստան-Իրան-Թուրքիա կոնսենսուսի հարավային Կովկասում տևական խաղաղություն հնարավոր չէ։ Հետևաբար այդ ֆորմատով որևէ համաձայնություն շատ ավելի կենսունակ կլինի, քան կարող է լինել որևէ համաձայնագիր արտաքին միջամտությամբ, բայց առանց այդ երեք երկրների կոնսենսուս։ Քաղաքագետի կարծիքով առանց Ռուսաստանի, Իրանի եւ Թուրքիայի միջև համաձայնության հարավային Կովկասում տևական խաղաղություն դժվար է պատկերացնել։ Ադրբեջանը բնականաբար կողմ է այդ ձևաչափին, քանի որ ունի իր գլխավոր դաշնակից Թուրքիայի աջակցությունը։ Հայաստանի դեպքում ըստ փորձագետների պաշտոնական Երևանը կցանկանար, որ գործընթացում ներգրաված լինեին նաև արևմտյան դերակատարներ, մասնավորապես ԱՄՆ-ն կամ Եվրամիությունը։ Դա փաթեթավորվել է թրիպի պիտակով, որպես թրիպ, եւ Հայաստանի իշխանությունները հույս ունեն, որ այո, ստիպված են մասնակցել երեկում այդ երեկին, բայց հույս ունեն, որ Միացյալ Նահանգները կգա եւ տեր կկանգնի թրիպին։ Մինչև Իրան, Իսրայել եւ ԱՄՆ-Իրան հակամարտության սրումը քննարկվում էր, թե 3 գումարած 3 ձևաչափի հերթական հանդիպումը որտեղ պետք է անցկացվի՝ Երևանում թե Բաքվում։ Սակայն ըստ փորձագետների, տվյալ դեպքում վայրը երկրորդական նշանակություն ունի։ Նմանատիպ հանդիպումներում որոշում կայացնողները գերտերություններն են։ Վերջին շրջանում ադրբեջանցի տարբեր պաշտոնյաներ հաճախակի են հանդիպում իրենց հայ գործընկերներին Հայաստանի տեսարժան եւ գեղատեսիլ վայրերում։ Փոխվարչապետ Մուստաֆայևին տարել էին աղվերան, իսկ անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը Ալիևի օգնական Հաջիևին Դիլիջանում էր հանդիպել։ Եթե առաջիկայում 3 գումարած 3 ձևաչափով հնարավոր հանդիպում լինի, ապա այն ըստ վերլուծաբանների տեղի կունենա Բաքվում, քանի որ ադրբեջանցի պաշտոնյաները արդեն տարբեր ձևաչափերով եղել են Հայաստանում։ 3 գումարած 3 ձևաչափի արդյունավետությունն ըստ փորձագետների մեծապես կախված է ԱՄՆ-Իրան բանակցային գործընթացի արդյունքներից, մասնավորապես այն հանգամանքից, թե Թեհրանը որքանով պատրաստ կլինի ընդունել ամերիկյան ավելի ակտիվ ներկայությունը իր հյուսիսային սահմանների հարևանությամբ։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Ադրբեջանի նախագահն ընդունել է ամերիկացի կոնգրեսական Աբրահամ Համադեին, ով հեղինակել է Ադրբեջանի դեմ 90-ականներին սահմանված 907-րդ բանաձևի պատժամիջոցները չեղարկելու օրինագիծը։ Ադրբեջանական ԱՊԱ գործակալության փոխանցմամբ Ալիևն ու Համադեն քննարկել են իրենց ձևակերպմամբ թրիփ միջանցքի ստեղծման հնարավորությունները տարածաշրջանային տրանսպորտային կապակցվածության զարգացման տեսանկյունից։ Ալիևն էլ այնուհետև շեշտել է, թե Դոնալդ Թրամփի իշխանության վերադառնալուց հետո ադրբեջանա-ամերիկյան հարաբերությունները հաջողությամբ զարգանում են։ Քծնանքի գերդոզայով շեֆի աչքն է մտել Ալիևի նախարարներից Ջաբարովը։ Էկոնոմիկայի ոլորտը համակարգող այս մարդը դարձյալ Զանգեզուրի միջանցք բարբաջանքն է շրջանառել։ Ասել է, թե այն միջազգային մակարդակով կոչվում է թրիփ, որը կարևոր նշանակություն ունի ոչ միայն ադրբեջանական արտահանման, այլև միջին միջանցքի արդյունավետության բարձրացման, ինչպես նաև Կենտրոնական Ասիայի երկրների, Չինաստանի, Թուրքիայի և Եվրոպայի միջև կապերի ամրապնդման համար։ Ռոսելխոզնաձորի ղեկավար Սերգեյ Դանկվերտը անդրադարձել է դեպի Ռուսաստան հայկական գյուղմթերքի մատակարարումների սահմանափակումներին, նշելով, որ այն կապված է ոչ թե քաղաքականության, այլ արտադրողների որակի արդյունավետ վերահսկողության բացակայության հետ։ Սերգեյ Դանկվերտը դժգոհել է, թե հայկական կողմը իր ղեկավարած կառույցի ուղարկած նամակները անպատասխան է թողնում։ Հայաստանի էկոնոմիկայի նախարարն անդրադառնալով այդ հարցին բացառել է, որ ռազմավարական գործընկեր Ռուսաստանի պետական որևէ մարմնից իր գլխավորած նախարարությունը ստանան նամակ, որին չպատասխանեն ու պատշաճ ուշադրություն չդարձնեն։ Չեմ բացառում, որ իրոք կան որոշակի մտահոգություններ, որոնք որ գործընկերների կողմից բարձրաձայնվել են, դեռ պատշաճ պատասխան միգուցե իրենց մոտ չի ստացվել, պետք է նայել տեսնել որոնք են այդ հարցերը, բերել էկոնոմիկայի նախարարության դաշտ եւ լուծել։ Не можем убедить коллег в Армении, которые занимаются Հայաստանի դեպքում խնդիրը նախ եւ առաջ արտադրության եւ վերահսկողության կազմակերպման մեջ է։ Մեծ թվով փոքր ֆերմերներ արտադրանք են աճեցնում եւ մատակարարում արտահանման, սակայն արտադրության եւ առաքման միջև փաստացի բացակայում է ներքին վերահսկողության եւ կոոպերացիայի համակարգը։ Վերահսկող մարմինները ֆիզիկապես չեն կարող ստուգել արտադրանքի այդպիսի ծավալը։ Հիմա կարճատև դադար է, մնացեք մեզ հետ։ Ընտրություններին կմասնակցեն միայն դրանց նախորդող 1 տարում 6 ամիս հանրապետությունում բնակված Հայաստանի քաղաքացիները։ Իշխանականների առաջարկն է։ Փորձագետները հակադարձում են սահմանադրությանն ու միջազգային ստանդարտներին հակասող նախագիծը։ Ընտրությունները չեն կեղծվել, Նիկոլ Փաշինյանի պնդումն է։ Լրտեսական ցանցերով ու ընտրակաշառքներով են կեղծողներ եղել, ասել է։ Ընդդիմադիրներ դահլիճում չեն եղել, բայց կրքերը թեժ են եղել։ Այսօր հայրերի օրն է, տոնի հերոսները թեև տեղյակ են օրենքով գործող հայրության արձակուրդի մասին, բայց հիմնականում չեն օգտվում։
Ժամի գլխավոր թողարկումն է, շարունակենք։ Նիկոլ Փաշինյանն այսօր խորհրդարանում հայտարարել է, որ իրենց համար ընտրություններից անմիջապես հետո շատ կարևոր էր, որ խաղաղության գործընթացի դինամիկան չկորցնեն։ Խոսելով Ադրբեջանի նախագահի օգնականի եւ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարի հանդիպման մասին, Փաշինյանն ընդգծել է, որ դրա նպատակը խաղաղության գործընթացի դինամիկան վերականգնելն էր եւ որ դրանով Հայաստանն ու Ադրբեջանը վերահաստատում են իրենց հավատարմությունը խաղաղության օրակարգին։ Նիկոլ Փաշինյանը նաեւ հայտնել է, որ հրավերի դեպքում 2029-ին կմեկնի Բաքու եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին։ Անդրադառնալով ընդդիմության ընտրությունների կեղծման վերաբերյալ պնդումներին, Փաշինյանը հարց է բարձրացրել. ընտրությունները կեղծվել են եւ հանրապետության հրապարակները դատարկ են։ Ում ձայնն է կեղծված, ասում եմ, դուրս եկեք հրապարակներ, ում ձայնը կեղծված է։ Դուրս եկեք հրապարակներ։ Դուրս չեք գա, որովհետև գիտեք, որ այդ դեպքում դուրս կգան հրապարակներ նրանք, ում ձայնը դուք կեղծել եք ձեր ընտրակաշառքներով։ Այդտեղ ամեն ինչ կավարտվի։ Չնայած այդ ամեն ինչը ավարտվել է։ Ասում եմ, ում ձայնը կեղծվել է, դուրս եկեք։ Ես կոչ եմ անում, դուրս եկեք հրապարակ։ Որտեւ հաջորդիվ դուրս են գալու հրապարակ նրանք, ում ձայնը իրոք կեղծվել է ձեր լրտեսական ցանցերի եւ ձեր ընտրակաշառքների միջոցով։ Եվ ես առաջնորդնելու եմ այդ մարդկանց, այդ ժամանակ դուք հեղափոխությունը կտենաք։ Այդ ժամանակ դուք կտենաք ինչ է նշանակում, ոչ թե սիրո եւ բանի համերաշխության եւ թավշա հեղափոխություն, այլ կտենաք ինչ է նշանակում իսկական հեղափոխություն։ Համապետական ընտրություններին ու հանրաքվեներին մասնակցելու իրավունք կունենան Հայաստանի միայն այն քաղաքացիները, ովքեր ընտրություններին նախորդող 1 տարում 6 ամիս կբնակվեն հանրապետությունում։ Այս նոր օրենքը իշխանական խմբակցությունից են առաջարկել։ Փորձագետները սակայն ահազանգում են, որ սա մեր սահմանադրությանն ու միջազգային ստանդարտներին հակասող նախագիծ է։ Ընտրության իրավունքը կվերապահվի ընտրյալներին։ Մի խումբ իշխանական падգամավորներ շրջանառության մեջ են դրել օրենքի նախագծերի փաթեթ, որը վերաբերում է ընտրություններին քաղաքացիների մասնակցության իրավունքին։ Մասնավորապես, այս փոփոխություններով ենթադրվում է համապետական ընտրություններին եւ հանրաքվեներին մասնակցելու իրավունք տալ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցող այն անձանց, որոնք ընտրություններին նախորդած 1 տարվա ընթացքում 6 ամիս, ավելի ստույգ 183 օր բնակվել են Հայաստանում։ Ընտրությունները պետք է արտացոլեն այն անձանց կամքը, որոնք իրապես գտնվում են այդ պետության որոշումների ազդեցության տիրույթում։ Այս իմաստով թեև քաղաքացիությունը ելակետային է ժողովրդաիշխանության իրացման համար, սակայն անհրաժեշտ է ապահովել նաև մասնակցային ժողովրդավարության բովանդակային կողմը, այսինքն ընտրողի բավարար կապը պետության հետ։ Ավելին, քաղաքացիությունը չի դրսևորվում միայն որպես իրավական պատկանելություն։ Մասնավորապես, քաղաքացիությունը ոչ թե սոսկ իրավական կապ է պետության հետ, այլ նաև պատկանելություն եւ մասնակցություն այդ պետության քաղաքական կյանքին եւ իր շահերը շոշափող համապատասխան որոշումների կայացմանը։ Պարզ ասած, իշխանական падգամավորներն առաջարկում են ընտրության իրավունքից օգտվելու հնարավորություն տալ միայն այն քաղաքացիներին, որոնք նրանց կարծիքով ընտրություններին մասնակցության հետևանքները զգալու են իրենց մաշկի վրա։ Ճիշտ է, չի բացատրվում, թե 6 ամսվա փոխարեն, ասենք 5 ամիս երկրում անցկացրած մարդն ինչու իր ընտրության ազդեցությունը պիտի չզգա իր մաշկի վրա։ Ժողովրդաիշխանության իրացման առանցքային եղանակներին մասնակցությունը օբյեկտիվորեն առավել արդարացված կարող է լինել այն քաղաքացու համար, ում համար տվյալ պետությունը հանդես է գալիս որպես հիմնական շահերի կենտրոն, դրան համապատասխան հետևանքներով հանդերձ։ Քաղաքացին ոչ միայն մասնակցում է հանրային իշխանության ձևավորմանը, այլև ստանձնում է այդ իշխանության գործունեության հետևանքները կրելու պատրաստակամություն, ներգրավվելով այդ իշխանության նկատմամբ ժողովրդավարական վերահսկողությանը։ 6 ամիս ընտրությունից առաջ գտնվելը դեռ չի երաշխավորվում, որ ընտրությունից հետո շարունակես ապրել այդ երկրում։ Սա ակնհայտ անհամաչափ սահմանափակում է ընտրության իրավունքին, որը չի համապատասխանում ոչ մեր սահմանադրությանը, ոչ էլ միջազգային ստանդարտներին։ Շատ երկրներում անգամ երկրում չապրող քաղաքացիները ունեն ընտրելու իրավունք։ Օրինագիծն այս չի դրվել հանրային քննարկման եւ չի ուսումնասիրվել աշխարհում այս ոլորտում ընդունված փորձը, նշում են իրավապաշտպանները։ Սա մարդու իրավունքի էական սահմանափակում է, որը հապճեպ ընդունել չի կարելի։ Դրա համար անհրաժեշտ է հանրային կոնսենսուս։
Նմանատիպ ցենզեր լինում են օրինակ տեղական ընտրությունների համատեքստում, համայնքային, այնտեղ կա տրամաբանություն, որ դու պետք է համայնքում ապրես ու դրա համար իրավունք ստանաս ընտրելու, թե այդ համայնքը ով է ղեկավարել։ Ու դա միջազգային կրկին միջազգային տենց լավ պրակտիկաների տեսանկյունից ընդունելի մոտեցում է։ Մեծ հաշվով պարզ չէ, թե ինչու 6 ամիս, որտեղից է վստահությունը, որ ավելի երկար ժամանակ երկրից բացակայած մարդն իր վրա չի կրում իր ընտրության պատասխանատվությունը, կամ հետևանքը, որտեղից է մտայնությունը, որ հեռավորության պատճառով տեղյակ չէ երկրում քաղաքական օրակարգերից եւ այլն։ Հայաստանում բարբերաբար լինում են արտահերթ ընտրություններ նաեւ։ Այսինքն անգամ դա մարդիկ չեն կարող պլանավորել եւ երաշխավորել, որ Հայաստանում կլինեն, եթե ուզում են անպայման մասնակցեն ընտրություններին։ Էլ չասենք, որ Հայաստանից կարող են մարդիկ բացակայել ինչ որ ժամկետով, հարգելի պատճառներով, լինի դա ուսման կամ աշխատանքի բերումով, բայց սա չի նշանակում, որ իրենք չեն վճարում հարկեր երկրում, չեն ուզում ապագան որոշեն եւ այլն։ Եվրոպայում անվտանգության եւ համագործակցության կազմակերպության անդամ պետությունների կարգավորումները մենք փորձում ենք ընդունել որպես չափանիշ։ Իսկ այդ երկրներում նման որևէ օրենք եւ սահմանափակում գոյություն չունի, նշում են փորձագետները։ Արմեն Աթալյան, ժամը լրատվական։ Ազգային ժողովի վերջին քառորյան ընթացել է առանց ընդդիմադիրների։ Գործադիր Նորենսդիրին առաջարկել է Լոռիի, Սյունիքի եւ Վայոց ձորի ընդհանուր 80 բնակավայր խոշորացնել։ Ֆինանսների նախարարության առաջարկով էլ նախատեսվում է հարկել ավելացված արժեքի հարկից ազատված բանկերին։ Խորհրդարանական անցուդարձին հետևել է Էդուարդ Պողոսյանը։ Արձակումից առաջ ազգային ժողովի վերջին քառորյային ընդդիմադիրները դարձյալ դահլիճ չեն եկել։ Իշխանականներին ու անկախ падգամավորներին առաջին, հետո նաև երկրորդ փորձից չի հաջողվում քվորում ապահովել։ Երկրորդ անգամ էլ ըստ ցուցատախտակի քվորում չկա, այս դեպքում մեկ падգամավորի բացակայության պատճառով, բայց խորհրդարանի նախագահն անմիջապես նկատում է, ԿՊԱ-ականներից Արուսյակ Ջուլհակյանը գրանցումից հետո դահլիճ եկավ, ուրեմն աշխատանքները սկսել կարող են։ Ձեր քննարկմանն եմ ներկայացնում Խորհրդարանական սեղանին առաջինը վարչատարածքային բաժանման օրենքի փոփոխությունների նախագիծն է։ Կառավարությունն ուզում է կրկին խոշորացնել համայնքները, այս դեպքում Լոռիում, Սյունիքում եւ Վայոց ձորում։ Գործադիրի առաջարկով Լոռի Բերդն ու Գյուլագարակը կմիանան Ստեփանավանին Լոռիում, Տեղն ու Տաթևը Գորիսին Սյունիքում, Արենին ու Եղեգիսն էլ Եղեգնաձորին Վայոց ձորում։ Ընդհանուր 80 բնակավայր են իրար միացնում, ընդ որում նույն տեղերում երկրորդ անգամ։ Եթե կարճ ասեմ, ավելի մեծ միավորներում միավորվում են նախկինում միավորված համայնքները։ Խոշորացումը Երևանին, Գյումրիին եւ ազգային փոքրամասնություններով բնակեցված եւս 5 համայնքներին միայն չի հասել։ Հերթական 8-րդ փուլով խորհրդարանն օրենքն ընդունի, միավորված համայնքների թիվը կհասնի 57-ի։ Համայնքների միավորման գործընթացը համայնքների զուտ մեխանիկական միավորում չի ենթադրում, ավելին այն առաջին հերթին մասնագիտական եւ ֆինանսական պոտենցիալի միավորում է համայնքներում, ավելի մեծ համայնքային միավորներում, ավելի մեծ խնդիրներ լուծելու նպատակով։ Տարածքային կառավարման նախարարը համոզված է խոշորացման էականորեն փոխվել են համայնքների դիմագծերը, բայց падգամավորները նրան հարցեր տալ չեն կարող, գրավոր առաջարկներ չեն եղել։ Փոխարենը հորդոր ՔՊ-ից ազգային փոքրամասնությունների համայնքներին խոշորացման համար նույնիսկ չմոտենալ։ Իհարկե հակառակ կարծիքն այն է, որ միջոցները բավարար չեն լինի, որ այդ գյուղերի զարգացման խնդիրները կմնան առկախ եւ այլն, այստեղ պետությունը ուրեմն անելիք ունի։ Ուրեմն մենք պետք է լրացուցիչ միջոցներ տրամադրենք պետական բյուջեից ազգային փոքրամասնություններ բնակեցված տարածքները, գյուղերը, բնակավայրերը զարգացնելու համար։ Խոշորացման նոր առաջարկներով տարածքային կառավարման նախարարը խորհրդարան դեռ գալու է, բայց ի պատասխան իշխանական падգամավորի Հորդորի Դավիթ Խուդատյանը հայտարարում է, որ առաջիկա ծրագրերում ազգային փոքրամասնություններով բնակեցված համայնքները խոշորացնելու հարց չի լինելու։ Մինչև այդ ֆինանսների փոխնախարարը կգա կենտրոնական ամբիոնի մոտ ավելացված արժեքի հարկից ազատված բանկերին համարժեք հարկելու հնարավորություն ունենալու համար։ Մեզ համար հիմնական նպատակ է եղել այն, որ համարժեք հարկում ապահովելով հանդերձ չունենանք այնպիսի վիճակ, որ ճնշումներ գործադրվեն բանկերի կողմից մատուցվող ծառայությունների գների վրա, այսինքն որպեսզի լուծումը որևէ դեպքում չհանգեցնի մեր քաղաքացիների եւ գործարշրջանակների համար բանկային ծառայությունների գների ավելացման։ Լրացուցիչ մուտքերը որքան կկազմեն կոնկրետ հաշվարկներ չկան, բայց բանկերի այս պահին չբաշխված շահույթը գերազանցում է 1 տրիլիոնը։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։
Ստոկհոլմի արբիտրաժային տրիբունալն ամբողջությամբ բավարարել է վարույթի երկաթման Հայաստանի միջնորդությունը, Lormont Holdings Limited ընկերությունը և Կարապետյաններն ընդդեմ Հայաստանի արբիտրաժային գործով, հայտնում են կառավարությունից։ Նշում են, որ Հայաստանը ներկայացրել էր փաստարկներ, որոնցով հիմնավորել է, որ արբիտրաժային տրիբունալի կողմից գործի քննության իրավազորությունը բացակայում է։ Միջազգային տրիբունալը բավարար հիմքեր է տեսել Հայաստանի կառավարության ներկայացված բոլոր փաստարկները վարույթի նախնական փուլում առանձին քննության առարկա դարձնելու համար։ Ընկերության փաստաբանական թիմն էլ հայտարարություն է տարածել, որտեղ նշվում է, որ վարույթը բաժանելու մասին որոշումը չի կանխորոշում տվյալ փուլի արդյունքը և չի կարող դիտարկվել որպես պետության իրավական դիրքորոշման հաստատում։ Առողջության համընդհանուր ապահովագրության շրջանակում բժշկական ծառայությունների բյուջեն սպառման վտանգի տակ է, փորձագետներն են ահազանգում։ Նշում են, որ վերջերս բժշկական հաստատություններին 60,000 դրամը գերազանցող հատուցումների մեծ մասը մերժվում է։ Մասնագետներն այս իրավիճակում մի քանի հնարավոր ռիսկեր են մատնանշում։ Քնարիկ Պետրոսյանն է պատմում։ Հայաստանում առողջության համընդհանուր ապահովագրության համակարգը ներկայացվել էր որպես առողջապահական ոլորտի ամենախոշոր բարեփոխումներից մեկը։ Խոստանալով քաղաքացիներին ավելի հասանելի բժշկական օգնություն, իսկ բուժհաստատություններին կայուն և կանխատեսելի ֆինանսավորում։ Սակայն վերջին օրերին ի հայտ եկած տեղեկությունները նոր հարցեր են առաջացնում համակարգի ֆինանսական կայունության վերաբերյալ։ Փորձագետներն ահազանգում են, առողջության համընդհանուր ապահովագրության շրջանակում բժշկական ծառայությունների հատուցումների համար նախատեսված բյուջեն փաստացի սպառվել է կամ մոտեցել է սպառման սահմանին։ Արդյունքում վերջին շաբաթներին բժշկական կազմակերպություններին 60,000 դրամից ավելի հատուցումների զգալի մասը մերժվում կամ սառեցվում է ըստ Անտիկորի։ Ստեղծված իրավիճակում անհրաժեշտ է ապահովել առավելագույն թափանցիկություն և հանրային հաշվետվողականություն։ Հասարակությունը պետք է ստանա հստակ պատասխաններ հատուցումների բյուջեի վիճակի, մերժումների ծավալի և համակարգի ֆինանսական կայունության վերաբերյալ, քանի որ առողջության համընդհանուր ապահովագրության արդյունավետությունը մեծապես պայմանավորված է քաղաքացիների վստահությամբ և պետության ստանձնած պարտավորությունների լիարժեք կատարմամբ։ Հիշեցնենք, որ առողջության համընդհանուր ապահովագրության ներդրման ընթացքում պաշտոնյաները հայտարարում էին, որ համակարգի ամբողջական գործարկումը կարող է տարեկան արժենալ շուրջ 300 միլիարդ դրամ։ Միևնույն ժամանակ նշվում էր, որ արդեն 100 հազարավոր քաղաքացիներ օգտվել են ծրագրից, իսկ պետության կողմից փոխհատուցվել են միլիոնավոր դրամներ բժշկական ծառայություններին։ Սակայն այժմ առաջանում է հիմնական հարցը. արդյոք համակարգը նախապես ունեցել է բավարար և իրատեսական ֆինանսական հաշվարկներ, թե գործարկվել է արագացված քաղաքական օրակարգով առանց երկարաժամկետ ռիսկերի ամբողջական գնահատման, պարզաբանում են փորձագետները։ Մարդիկ բոլորը առանց կարիքի գնահատման, երբ որ կատարեցին տարբեր տեսակի վիրահատություններ, չգնահատվեց վիրահատությունների հրատապությունները, տեղորայքի տրամադրման կարիքը, հրատապությունները եւ այլն, արդյունքում այսօր արդեն մենք ունենք լուրջ խնդիր, արդեն բնակիչներին սկսել են մերժել հիմնադրամի հետ կապված ենթադրաբար բյուջեների հետ։ Անցած ամսին պաուստային ֆոնդից տրամադրվել են գումարներ, ապրիլ ամսին եւս 290 միլիոն պաուստային ֆոնդից է հանվել տրամադրել է։ Մասնագետները նաև նշում են մի քանի հնարավոր ռիսկեր։ Առաջինը ֆինանսական ճնշումը բուժհաստատությունների վրա։ Եթե հիվանդանոցները վստահ չլինեն, որ արդեն մատուցված ծառայությունների դիմաց ամբողջությամբ փոխհատուցում կստանան, կարող են առաջանալ ծառայությունների սահմանափակման կամ թանկարժեք հետազոտությունների հետաձգման ռիսկեր։ Երկրորդը թափանցիկության խնդիրները։ Սահմանափակ ռեսուրսների պայմաններում կարող են հարցեր առաջանալ, թե ինչ չափանիշներով են հաստատվում կամ մերժվում հատուցման հայտերը։ Այս պահին առանցքային հարցերը մնում են անպատասխան։ Արդյոք իրականում սպառվել է հատուցումների բյուջեն, ինչ ծավալի մերժումներ են արդեն արձանագրվել, կան արդյոք ներքին սահմանափակումներ բարձրաժեք հատուցումների նկատմամբ և որքանով էր համակարգը պատրաստ այս ծանրաբեռնվածությանը։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։ Պիտանելիության ժամկետը լրացած, կեղծ, չգրանցված կամ օրենքի խախտմամբ շրջանառության մեջ հայտնված դեղերի ոչնչացման նկատմամբ վերահսկողությունը կխստացվի։ Ազգային ժողովում քննարկվել են նոր օրինագիծը։ Թեև նման դեղերը պետք է ոչնչացվեն սահմանված կարգով, եղել են կասկածներ, որ դրանք երբեմն միայն փաստաթղթերով են ոչնչացվել։ Տեսչական մարմինը նաև արձանագրել է դեպքեր, երբ ոչնչացման ենթակա դեղերը կրկին հայտնվել են վաճառքում։ Նախագծով պատասխանատվություն է սահմանվում ոչնչացում իրականացնող կազմակերպությունների համար, իսկ կրկնվող խախտումների դեպքում հնարավոր կլինի դադարեցնել վտանգավոր թափոնների գործածության լիցենզիայի գործողությունը։
Որոշ դեպքերում դեղերը միայն փաստաթղթերով են ոչնչացվել։ Տեսչական մարմինը մի քանի անգամ հայտնաբերել է, որ ոչնչացման ենթակա դեղերը կրկին հայտնվել են դեղատներում եւ վաճառվել։ Այդ պատճառով խստացնում ենք պայմանները եւ սահմանում, որ ոչնչացում իրականացնող լիցենզավորված կազմակերպությունը կամ անհատ ձեռնարկատերը պատասխանատու լինի նաեւ դեղերի դրոշմանիչների մարումն ապահովելու համար։ Հունիսի 17-ն արդեն երկրորդ անգամ պետական տոնացույցում նշվում է որպես հայրերի օր։ Օրենքի ուժով արդեն 5 տարի գործող հայրության արձակուրդից աշխատող հայրերը թեպետ տեղյակ են, բայց դրանից հիմնականում չեն օգտվում։ Այս մասին են վկայում ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հետազոտության արդյունքները։ Ուսումնասիրությունների համաձայն Շիրակի, Լոռու, Տավուշի եւ Արագածոտնի մարզերի 384 հայրերից միայն 11%-ը, մոտ 40-ն են երեխայի ծնվելուց հետո 30 օրվա ընթացքում օգտվել վճարովի հնգորյա արձակուրդից, թե ինչու մասնագետները պատճառների շարք են առանձնացրել, որոնք սահմանափակում են հայրերին օգտվելու իրենց իրավունքից։ Ի դեպ, քաղաքային ու գյուղական բնակավայրերում դրանք իրարից էականորեն տարբերվում են։ Խնդիրը միայն իրավական կամ կազմակերպության հարթակում չէ, կային նաև այլ գործոններ պայմանավորող հայրության արձակուրդից չօգտվելը, դրանցից հիմնականներն էին ընտանիքում այլ ընտանիքի անդամի գոյությունը, ով զբաղվում էր հայրության արձակուրդի ժամանակ երեխայի խնամքի կամ ընդհանրապես երեխայի խնամքի գործով։ Թեև Կիևյան կամրջի հիմնանորոգումը նոր է սկսվել, սակայն քաղաքացիներն արդեն ճաշակում են այս նախագծի ոչ այնքան քաղցր պտուղները։ Հարակից փողոցները գերծ ծանրաբեռնված են, իսկ մայրաքաղաքի մյուս փողոցներում երկարատև խցանումներ։ Փորձագետների դիտարկմամբ աշխատանքները կարելի էր իրականացնել օրինակ փուլային տարբերակով, որպեսզի գոնե որոշ հատվածներում քաղաքի երթևեկը չխաթարվեր։ Կիևյան կամրջի հիմնանորոգումը նոր է մեկնարկել, սակայն դրա հետևանքները արդեն զգացվում են ամբողջ մայրաքաղաքում։ Հարակից եւ այլընտրանքային փողոցները առավոտյան ժամերին չկարողացան խուսափել գերծանրաբեռնվածությունից։ Քաղաքի տարբեր հատվածներում ձևավորվել են երկարատև խցանումներ, իսկ բազմաթիվ վարորդներ ստիպված են եղել սովորականից զգալի ավելի շատ ժամանակ անցկացնել ճանապարհին։ Մասնագետների կարծիքով նման իրավիճակը որոշակիորեն կանխատեսելի էր։ Չփակող հատվածների պայմաններում ենք ականատես լինում ավելի խցանումների խնդիրների եւ այս առումով կարելի է կանխատեսել, որ կամուրջի փակումը կհանգեցնի իր հերթին նմանատիպ խցանումների առաջացման այն առումով, որ արդեն բնականաբար վարորդների կողմից տվյալ հատվածը շրջանցելու համար պետք է ընտրվեին շրջանցող այլ ուղղություններ։ Այս առումով որոշակիորեն կանխատեսում կար։ Իսկ այդ այլ ուղղություններ ընտրելը իր հերթին կբերեր այլ ուղղությունների ծանրաբեռնմանը։ Միևնույն ժամանակ փորձագետները նշում են, որ եթե կամրջի տեխնիկական վիճակը պահանջում էր անհապաղ միջամտություն, ապա աշխատանքների իրականացումը նաև անվտանգության հարց է։ Սակայն քննարկումների կենտրոնում հայտնվել է ոչ միայն վերանորոգման անհրաժեշտությունը, այլև դրա կազմակերպման եղանակը։ Ըստ փորձագետների հնարավոր էր ուսումնասիրել փուլային աշխատանքի տարբերակը, առնվազն որոշ հատվածներում երթևեկությունը պահպանելու նպատակով։ Որոշակի առումով, եթե դրամաբանական տեսակետից մոտենանք, կարծում եմ պետք է գոնե ստեղծվել հնարավորություն առնվազն ուղեմաս փակելու գոնե, որը որոշակի առումով այսպիսի գերծանրաբեռնություն այլ փողոցների վրա չէր առաջացնի։ Նման մասշտաբի սահմանափակումներից առաջ, ըստ փորձագետների, անհրաժեշտ է մանրամասն գնահատել շրջանցիկ ճանապարհների թողունակությունը եւ հասկանալ, արդյոք դրանք ի վիճակի են սպասարկել լրացուցիչ տրանսպորտային հոսքերը։ Հակառակ դեպքում խնդիրը պարզապես մեկ հատվածից տեղափոխվում է մյուսը։ Պատասխանատուների խոսքով ծրագրի ամենաբարդ եւ ժամանակատար հատվածը դեֆորմացիոն կարերի ամբողջական փոխարինումն է, որոնց թիվը հասնում է մոտ 9-ի, ինչը կամրջի անվտանգության համար առանցքային նշանակություն ունի։ Տեխնոլոգիապես ինչ է հնարավոր է կարելի զուգահեռաբար, բայց ամենակարևորն ինչ է, որ չեն անում հենց հիմա։ Դա կապված է բացված մակերեսների հետ, այն մակերեսների հետ, որ նույնիսկ մետաղն է բացվել, այնտեղ մշակում է դիսկոստոպ նյութերով պետք է մշակվել, այսինքն քանի դեռ ջուրը, անձրևաջուրը քաշելու է ներքև, այսինքն եթե մոստը բաց է, այս պահին բացում են, հիմա արդեն սկսել ենք հանում, այսօր անձրև կա, երբ ջուրը տանելու է ներքև, այդ աշխատանքը դառնում է անիմաստ։ Կիևյան կամրջի վերանորոգումը ըստ մասնագետների դեռ ամիսներ շարունակ կազդի մայրաքաղաքի երթևեկության վրա, սակայն այս իրավիճակը նաև հիշեցում է, որ ժամանակին չվերանորոգված ենթակառուցվածքները վաղ թե ուշ կարող են ավելի լուրջ խնդիրների եւ վտանգների պատճառ դառնալ։ Մինչև քաղաքային իշխանությունները խոստանում են աշխատանքները ավարտել հնարավորինս սեղմ ժամկետներում, վարորդ
ուղղորդներն ու ուղևորները ստիպված են լինելու համակերպվել նոր երթևեկային իրականության հետ, հույս ունենալով, որ ժամանակավոր անհարմարությունները կբերեն ավելի անվտանգ եւ հուսալի կամուրջ ունենալուն։ Դավիթ Թադևոսյան, ժամը լրատվական։ Հիմա եւս մեկ կարճատև դադար, մի փոխեք ալիքը։ Ադրբեջանը շարունակում է Սպիտակ Եղեռնը բարբարոսները ոչնչացրել են Արցախյան ազատամարտում զոհված աստղաշենցի մարտիկների հիշատակի հուշարձանը։ 31-ամյա տղամարդը թմրամիջոց տեղադրելու պահին բռնվել է, իրավապահները 42 գրամ քաշով 36 փաթեթ են հայտնաբերել։ Եվ ամառային ճամբարից Կարին ուղևորվող ավտոբուսը վթարի է ենթարկվել, 30 երեխա ու 6 մեծահասակ բժշկական օգնություն են ստացել։ Մեթեոաշխարհ ջերմաստիճանը կբարձրանա ավելին քիչ ուշ։ Դուք դիտում եք ժամի գլխավոր թողարկումը, շարունակենք։ Տրանսպորտային ոլորտի շվեդական հեղինակավոր ընկերությունն արդեն Հայաստանում է։ Սա նշանակալի իրադարձություն է ինչպես մեր երկրի տնտեսական զարգացման, այնպես էլ ներդրումների ու գործարարների համագործակցության տեսանկյունից։ Ընկերությունը նաև այստեղ է ներդնելու միջազգային լավագույն փորձը։ Ծանր բեռնատարների, ավտոբուսների և տրանսպորտային լուծումների ոլորտում համաշխարհային առաջատար շվեդական Scania ընկերությունն արդեն պաշտոնական ներկայություն ունի Հայաստանում։ Սա կարևոր իրադարձություն է ոչ միայն տրանսպորտային ոլորտի, այլև Հայաստանի տնտեսական զարգացման, ներդրումային միջավայրի և միջազգային գործարար համագործակցության տեսանկյունից։ Scania-ի մուտքը հայկական շուկա կնպաստի նաև ժամանակակից տեխնոլոգիաների և միջազգային լավագույն փորձի ներդրմանը։ Scania-ի առավելությունը դա երկարակեցությունն է։ Տեխնիկական սպասարկման համար անհրաժեշտ շատ քիչ ժամանակը եւ ռեսուրսները եւ նորագույն տեխնոլոգիաները։ Մեր երկրում Scania-ի պաշտոնական ներկայացուցիչը Autogallery ընկերությունն է։ Scania-ն միջազգային 4-րդ բրենդն է, որին Autogallery-ն կներկայացնի։ Հաճախորդներին կառաջարկեն Scania-ի մոդելների ամբողջ տեսականին, տրամադրելով երաշխիքային սպասարկման հնարավորություն, ինչպես նաև ֆինանսավորման հատուկ տարբերակներ, տեղ-սպասարկում եւս կիրականացնեն։ Այստեղ կգործեն նաև trade-in եւ buy-back համակարգերը։ Սա բիզնեսի, արդյունավետության կառավարման, ինքնարժեքի հաշվարկման և խնայողությունների նոր մոդել է։ Scania ընտանիքի անդամ դառնալը մեծ առավելություններ է տալիս հաճախորդին։ Դա ոչ միայն մեքենայի ձեռքբերումն է, այլ մեքենայի ամբողջ կյանքի ընթացքում սպասարկումը։ Իսկ Հայաստանն այսուհետև Scania ընտանիքի լիիրավ անդամ է, ասում է ընկերության ներկայացուցիչը։ Մենք իսկապես շատ ուրախ ենք եւ հպարտ, որ այսուհետև ունենք մեր ներկայությունը նաեւ Հայաստանում։ Scania ընտանիքի մաս դառնալը մեծ հնարավորություններ են ձեռում, քանի որ այն միայն վաճառքի մասին չէ, այլ հաճախորդի մասին հոգ տանելու։ Նախնական խորհրդատվությունից մինչև բեռնատարի համար անհատական լուծումներ։ Scania-ն այսուհետև այստեղ է աջակցելու բեռնափոխադրողին։ Էդուարդ Պողոսյան, Անդրանիկ Ներկարարյան, ժամը լրատվական։ Մեր երկրում անշարժ գույքի շուկայի առաջատարներից մեկը Argo Realty ընկերությունն այսուհետև իր հաճախորդներին կընդունի ավելի հարմարավետ ու ժամանակակից միջավայրում։ Ընկերությունն ի դեպ առաջիկայում նոր նախագծեր է ներկայացնելու, որոնք իրենց նշանակալի ազդեցություն են ունենալու շուկայի զարգացման վրա։ Կոմիտաս 19 կոտորակ 1 հասցեում Argo Realty ընկերությունն ընդլայնել է իր գրասենյակային տարածքը։ 17 տարվա փորձով ընկերությունն այսօր հաճախորդներին եւ գործընկերներին ընդունում է ավելի ընդարձակ, ավելի հարմարավետ եւ ժամանակակից միջավայրում։ Նախկին 250 քառակուսի մետր տարածքն արդեն դարձել է 500 քառակուսի մետր, ապահովելով թե թիմի արդյունավետ աշխատանքը, թե հաճախորդների առավել հարմար սպասարկումը։ 2009 թվականին սկսել էինք վարձակալած տարածքից, պատմում է ընկերության հիմնադիրն ու հավելում, ժամանակի պահանջն էր ունենալ ավելի ընդարձակ ու հարմարավետ գրասենյակ։ 19 թվականին ձեռք բերեցինք այն մի հատվածը, քաղաքի լավագույն շենքերից է, ինձ թվում էր արդեն ինձ բան պետք չի, բայց ժամանակի հետ հասկացա, որ արդեն այն էլ է փոքրություն անում, նոր աշխատողները, նոր երիտասարդ երեխաներ, տղաներ, աղջիկներ են եկել, մի խոսքով ժամանակի պահանջ էր, պետք էր ընդլայնվել։ Argo Realty-ն վերջին տարիներին դարձել է Հայաստանի անշարժ գույքի շուկայի առաջատարներից մեկը, սահմանելով նոր չափանիշներ վաճառքի ու կառուցապատման ոլորտներում։ Հատկանշական է, որ մեծ հետաքրքրություն կա նաև արտերկրում բնակվող հայերի շրջանում։ Հատկապես Ռուսաստանի մեր հայրենակիցները շարունակում են ակտիվորեն բնակարաններ ձեռք բերել Հայաստանում։ Առաջիկայում ընկերությունը նորություններ էլ կունենա։ Մենք առաջ ենք գնում, հուսով եմ ամեն ինչ դեռ ավելի լավ է լինելու,
ավելի շատ է վաճառվելու, կապված է մի քիչ արդեն երկրի տնտեսական օրենքներից, հուսով եմ կառավարության հետ կգտնենք ընդհանուր լեզու, համաձայնության կգանք, որպեսզի խթանենք շինարարությունը Հայաստանում։ 17 տարվա ընթացքում Argo Realty-ն իրականացրել է ավելի քան 17000 գործարք։ Ամեն ամիս նրանց դիմում են շուրջ 600 հաճախորդ, որոնց զգալի մասը դառնում է նոր բնակարանի սեփականատեր։ Այս տարիների ընթացքում մենք ստեղծել ենք մի թիմ, որը կառուցված է վստահության, պատասխանատվության եւ պրոֆեսիոնալիզմի վրա։ Այսօր մենք գործունեություն ենք ծավալում բացառապես նորակառույցների ոլորտում եւ ունենք ավելի քան 30 նախագիծ, որոնց 90%-ը էքսկլյուզիվ վաճառք է մեր կառուցապատող գործընկերների հետ։ Argo Realty-ն օգնում է հազարավոր ընտանիքների գտնել իրենց նոր հասցեն, առաջարկելով լավագույն լուծումները Հայաստանի անշարժ գույքի շուկայում։ Քնարիկ Պետրոսյան, Տիգրան Հունանյան, ժամը լրատվական։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը համաձայնություն է տվել, որ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ քրեական գործ հարուցվի։ Հայտնելով այս մասին, փաստաբան Արամ Օրբելյանը նաև նշել է, որ իրենք հստակ ներկայացրել են, որ մեղադրանքում ներկայացված տեղեկությունը ոչ թե չի հիմնավորվում, այլ սուտ է։ Իսկ հակակոռուպցիոն կոմիտեից էլ հայտարարել են, որ Ուժեղ Հայաստան դաշինքի ընտրական ցուցակում ընդգրկված ՀԵՑ-ի նախկին տնօրեն Դավիթ Ղազինյանը ընտրակաշարք տալու նախապատրաստության մեղադրանքով ձերբակալվել է։ Օրվա մյուս կարևոր թեմաները մեկ տեսաշարով։ Այսօր ժամը 12-ի սահմաններում ամառային ճամբարից Կարին գյուղ ուղևորվող ավտոբուսը, որտեղ 18 մարդ է եղել, հիմնականում երեխաներ, վթարի է ենթարկվել։ Առողջապահության նախարարությունից հայտնել են, որ երեխաներին էքսկուրսիա տանող ավտոբուսի վթարի հետևանքով բուժօգնության է դիմել 30 երեխա եւ 6 մեծահասակ։ Բոլոր տուժածները մարզային բուժկենտրոնում անցել են անհրաժեշտ հետազոտությունները եւ դուրս են գրվել։ Կազմակերպվել է 3 երեխայի տեղափոխումը Երևան հետազոտման։ Բժիշկների գնահատմամբ նրանց կյանքին սպառնացող վտանգ չկա։ Հողային աշխատանքների իրականացման ժամանակ այլ կազմակերպության կողմից վնասվել է միջին ճնշման ստորգետնյա գազատար, ինչի պատճառով դադարեցվել է Շիրակի մարզի Արթիկ քաղաքի Հոռոմ, Հովտաշեն, Վարդաքար, Նորկյանք, Փանիկ, Անուշավան, Մեղրաշեն, Գետապ, Սպանդարյան, Արևշատ, Մեծ Մանթաշ, Փոքր Մանթաշ, Հառիջ, Նահապետավան, Սարալանջ, Պեմզաշեն, Տուֆաշեն, Հայկասար բնակավայրերի գազասպառողների եւ հարակից տարբեր նշանակության հանրային կազմակերպությունների գազամատակարարումը։ Գազպրոմը Արմենիայից փոխանցում են, որ գազամատակարարումը կվերականգնվի վթարաբերականգնողական աշխատանքների ավարտից հետո։ Ադրբեջանը օկուպացրած Արցախում շարունակում է Սպիտակ Եղեռնը։ Այս անգամ ադրբեջանցի վայրագները Աստղաշեն գյուղում ոչնչացրել են Արցախյան ազատամարտում զոհված աստղաշենցի մարտիկների հիշատակը հավերժացնող հուշարձանը։ Արցախի պատմական միջավայրի պահպանության պետական ծառայությունից հայտնում են, որ համաձայն արբանյակային լուսանկարների վերլուծության 2024-ի ապրիլի 19-ից 2025-ի հուլիսի 15 ժամանակահատվածում ադրբեջանական վարչակարգը ոչնչացրել է Արցախյան ազատամարտում զոհված աստղաշենցի մարտիկների հիշատակը հավերժացնող հուշարձանը, որը կանգնեցվել է 2012 թվականին։ Իդեպ նույն ժամանակահատվածում Բաքվի բարբարոսները ոչնչացրել են նաև հայրենական մեծ պատերազմում զոհված 1970-ականներին կանգնեցված աստղաշենցիների հիշատակը հավերժացնող հուշարձանը։ Պրակտիկանտները կկարողանան վարձատրվել, իսկ նրանց ստաժը կհաշվարկվի ոչ միայն քաղաքացիական ծառայության, այլև հանրային ծառայության պաշտոն զբաղեցնելու դեպքում։ Նախագիծը խորհրդարանի քննարկման է ներկայացրել վարչապետի աշխատակազմի քաղաքացիական ծառայության գրասենյակի ղեկավարը։ Նրա խոսքով նախաձեռնության նպատակն է բարձրացնել հանրային ծառայության գրավչությունը։ Երևանում իրավապահները ձերբակալել են 31-ամյա տղամարդու Ուռնեցու փողոցում թմրամիջոց տեղադրելու պահին։ Տղամարդու անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է կպչուն ժապավենով 36 փաթեթ, որոնց ընդհանուր քաշը ավելի քան 42 գրամ է եղել, իսկ տղամարդու փոխանցման փաթեթներում մեթամֆետամին է եղել։ Նա նաև հայտնել է, որ 3 փաթեթ արդեն տեղադրել է ու նույն թմրամիջոցով փաթեթներ ունի նաև տանը, որտեղից 15 գրամ մեթամֆետամինը նույնպես հայտնաբերել եւ առգրավել են։ Արմավիր քրեակատարողական հիմնարկի դիտաշտարակներից մեկում ծառայություն իրականացնող պահպանության ապահովման բաժնի ծառայողը տեղեկացրել է, որ նկատել է անօդաչու թռչող սարք դրոն։ Զննության արդյունքում հայտնաբերվել է անօդաչու թռչող սարքը, ձկնորսական լարով կախված արգելագոտու հիմնական պատից։ Շարունակելով ձկնորսական լարի հետքով տեղանքի զննությունը, ծառայողները հիմնարկի տեղամասերից մեկի զբոսահրապարակի տանիքից էլ հայտնաբերել են լարին ամրացված սև կպչուն ժապավենով փաթեթավորված մեկ փաթեթ, որում առկա է եղել բջջային 2 հեռախոս։ Դեպքի առթիվ նախաձեռնվել են համապատասխան միջոցառումներ։ Դավիթ Թադևոսյան, ժամը լրատվական։ Եվ հիմա եղանակի մասին կներկայացնի Լիլի Հովերը։
Բարերեկո եղանակի տեսության հովանավորն է իտալական ունիկալ ապրանքանիշը, իր որակյալ և գերխնայող գազի կաթսաներով։ Դրանք պաշտոնապես ներկայացված են էքստերիեր խանութ սրահներում, ունիկալ տարվա բոլոր եղանակներին, մեթեոաշխարհ նախ Հայաստանում։ Մեր երկրի մեծ մասում նոր օրը կանցնի կայուն պայմաններում, տեղումներ սպասվում են առանձին հյուսիսային գոտիներում։ Ջերմաստիճանը առաջիկա օրերին կբարձրանա ևս 4-ից, վաղ ցերեկը Շիրակում, Կոտայքում, Գեղարքունիքում, Արագածոտնի և Վայոց ձորի լեռնային գոտիներում կդիտվի 20-ից 23 աստիճան։ Վայոց ձորի և Արագածոտնի նախալեռներում սպասվում է 28-ից 34, Լոռիում 20-ից 24, Տավուշում 23-ից 28 աստիճան, Հարարատում, Արմավիրում կդիտվի 30-ից 34, Սյունիքի հովտային գոտիներում սպասվում է 28-ից 32, Սյունիքի նախալեռներում 23-ից 26 աստիճան։ Երևանում տեղումներ սպասվում են երեկոյան, այս գիշեր 18-ից 20, ցերեկը 30-ից 33, երեկոյան 23-ից 25 աստիճան։ Այսքանը ժամի գլխավոր թողարկումն էր, շնորհակալություն, որ մեզ հետ էիք, հաճելի երեկո։